2025 թվականի նոյեմբերի 24-ին Պանարմենիա հեռուստաընկերությամբ կհեռարձակվի սերիալ «Վերջին զանգի» 229-րդ սերիան։ Կեսարյան երիտասարդը, սիրով հիացած, համարձակ քայլի է դիմում, ողջ դպրոցին արտահայտում իր զգացմունքները և նվիրում նշանադրության մատանի։ Այս շոշափելի և ռոմանտիկ ժեստը անմիջապես գրավում է ուշադրությունը, սակայն կյանքում հաճախ տեղի ունենում անսպասելի հետևանքներ։ Աղջկա հայրը իր պատկերացումների համաձայն որոշում է միջամտել նրանց հարաբերություններին։ Նրա ընտրությունը կանգ է առնում մեկ այլ անձի վրա, ում նա տեսնում է որպես հարմար ամուսին, վերահսկելով իրավիճակը և արգելելով աղջկան շփվել սիրելիի հետ։ Աղջիկը հայտնվում է իր սրտի զգացմունքների և ընտանիքի ճնշման միջև։ Կարո՞ղ է նա հետևել սրտին, վտանգելով հարազատների աջակցությունը, թե՞ ենթարկվել ծնողների կամքին, զոհաբերելով սիրուն։ Սերիալը նորից ապացուցում է, թե ինչու այն ամենահաճելի ծրագրերից է հանդիսանում։ Սցենարիստները վարպետորեն փոխանցում են լարվածությունը, իսկ դերասանները խաղում են անմիջականությամբ և խորը զգացողություններով։ Նկարագրությունը ստիպում է հուզվել հերոսների հետ, տեղափոխում իրական զգացումների միջավայր և միաժամանակ հույս է տալիս լուսավոր ապագայի համար։ «Վերջին զանգը» շարունակում է տպավորել, հիշեցնելով, որ սերը միշտ արժե պայքարել դրա համար։